միջոցով կանցկացնի քննարկում, միջադեպն ու Վարաշեն քրեակատարողական հիմնարկում համաչափուժի կիրառում թե խոշտանգում թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին՝ Ժաննա Ալեքսանյան, լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ, և Արթուր Սաքունց, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու և քննարկմանը մասնակցելու համար։ Ես նշեմ, որ քննարկմանը մասնակցելու հրավեր է ուղարկվել նաև Արդարադատության նախարարություն և Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, սակայն ցավոք ներկայացուցիչ չունենք երկու կառույցներից։ Նշեմ, որ օգոստոսի 24-ին հայտնի դարձավ, որ դիմակավորված անձինք ներխուժել են ու Վարաշեն քրեակատարողական հիմնարկում պահվող դատապարտյալներից մեկի խուց և բռնություն գործադրել դատապարտյալների նկատմամբ։ Միջադեպի առնչությամբ արդարադատության նախարարությունը տարածեց պարզաբանում, հավաձայն որի քրեակատարողական հիմնարկներում օրենքով սահմանված կարգով պարբերաբար իրականացվում են չնախատեսված խուզարկություններ, խցերում արգելված իրեր առարկաներ հայտնաբերելու նպատակով, և որ գործող օրենսդրական կարգավորումներով քրեակատարողական ծառայողներն իրավասու են օրինական պահանջները չկատարելու կամ խոչընդոտելու դեպքում գործադրել նաև ֆիզիկական համաչափուժ և հատուկ միջոցներ։ Քննարկումը ուզում եմ սկսել Տիկին Ալեքսանյան ձեզանից, դուք միջադեպի առաջությամբ ձեր Facebook-յան էջում գրել էիք, այս պահին ինչ մանրամասներ են հայտնի միջադեպից, ինչ է իրականում կատարվում Վարաշեն քրեակատարողական հիմնարկում, և խնդրում եմ նաև անդրադառնալ նախարարության պարզաբանմանը, խնդրեմ։ Բարև ձեզ, նախ նշեմ, որ պարզաբանումը նախարարությունը հրապարակել է իմ գրառումից ժամեր անց, այսինքն նրանք միջադեպի մասին որևէ մեկը տեղեկություն չի տվել, և այդ տեղեկությունները ես ստացել եմ բավականին մանրամասն, նաև անուններն են ինձ հայտնի, բայց ես չեմ հրապարակել, որպեսզի այդ մարդկանց չվնասեմ։ Ես ինչ է կատարվում Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում, երբ փետրվար ամսին դաժան ծեցի և դանակահարեցին Վահագն Աբգարյանին Նուբարաշեն քրեակատարողականում, մենք էինք էլի առաջինը հրապարակել, և եթե մենք չհրապարակենք, հնարավոր է, որ աղմուկ չլիներ և որևէ մեկը չիմանար։ Ես ուզում եմ ասել, որ շատ են ահազանգերը, կալանավորները, դատապարտյալները շատ վախենում են տեղեկատվություն դուրս տալ, բայց պատմում եմ, որ պարբերաբար այսպիսի ուրեմն չակերտավոր ակցիաներ տեղի են ունենում, և ասեմ, որ Վահագն Աբգարյանի դեպքը արտարոց էր, դանակահարել, պատմություն և այլն, քրեական գործ է հարուցվել, սակայն 6 ամիս անց ոչ կասկածյալ կամ ոչ մեղադրյալ, երբ որ փակ համակարգում այդ ամեն ինչը պարզելը, դա րոպեների հարց է ուղակի, հատկապես որ բոլորը գիտեն ով ինչ է արել։ Եվ ինչ արեցին ընդամենը, պետին, Նուբարաշենի պետին տեղափոխեցին Գորիսի քրեակատարողական հիմնարկ, այնտեղ դարձրեցին էլի պետ։ Ես օրինակը բերում եմ, որպեսզի ասեմ, որ անպատժելիությունը ծնում է նորանոր, ուրեմն, ինչու չկա վերահսկողություն քրեակատարողական հիմնարկներում։ Եթե այդ դեպքը չի բացահայտվում, նշանակում է, դրանք կրկնվելու են բռնության այսպիսի դեպքերը։ Գլխավոր դատախազը, այսինքն չկա դատախազական վերահսկողություն, չկա պատգամավորական վերահսկողություն, և մենք հայտարարեցինք այս բռնությունների մասին, և ընդհանրապես ոստիկանական բաժանմունքներում և այլն տարբեր մենք հաճախ ենք հրապարակում այդպիսի դեպքեր, և որևէ արձագանք իմ քայլից, ասենք սա մարդկային բան է, գնացեք տեսեք այդ մարդու վիճակը, ինչու է, ոչ մեկ չի գնում։ Այն դեպքում, որ Նիկոլ Փաշինյանը իր պատգամավոր եղած ժամանակ, ուրեմն գնում էր պարբերաբար, և իրենից էինք մենք տեղեկանում, ինչ է կատարվում քրեակատարողականը։ Հիմա ես պարզաբանմանը անդրադառնամ, ես համարում եմ կեղծ պարզաբանում, ինձ բավականին մանրամասն նկարագրել են ծեցվածների, բռնության ենթարկվածների վիճակը, դա ծանր վիճակ է, համարում եմ, որ արդարադատության նախարար Ռոստամ Բադասյանը պարտավոր էր բացատրել, թե ինչու են իր ենթակայության տակ գտնվող քրեակատարողական հիմնարկներում բռնությունների այդպիսի դեպքեր լինում, և հարատեր են կասկածները, որ այլևս դրանք չեն կրկնվելու, բայց դրա փոխարեն նրանք տարածել են միայն պարզաբանում, որը ոչ մի քննադատության չի դիմանում։
դեթե դուք 20 հոկանոց հատուկ ջոկատայիններ եք խոց ուղարկումով, պետք է ձեզ դիմադրի, չեմ հասկանում, ասենք ինչ դիմադրության մասին է խոսում, ինչ համաչափ ուժի կիրառման մասին է խոսում, ինչքան կարելի այդ կեղծ արտահայտությունները շրջանառության մեջ դնել։ Գիտեք, ես նախկին իշխանությունների ժամանակ ես չեմ հիշում, որ որևէ կալանավորի կարող եք դանակահարել, ինչպես Վահագն Աբգարյանին, նա գլխի դանակի վնասվածք է ստացել։ Եվ ասենք հիմա ու շարունակվում են դեպքերը, հասկանում եք, եւ գիտեք, սա ինձ խորհրդային ժամանակներն է հիշեցնում։ Սամասունդի այդ ձևը, որ Բերթի ներսում կարող են մարդիկ փակված վիճակում, անպաշտպան վիճակում հատուկ ջոկատայիններ ուղարկես, որ բանը նրանց ջարդեն, փշրեն ու հետո ասես, որ քրեական ենթամշակույթի դեմ ես պայքարում։ Ես ընդհանրապես խիստ քննադատում եմ արդարադատության նախարարին, եւ գիտեք ինչ, թող հրաժարվի, որ քրեակատարողական հիմնարկներ իր ենթակայության տակ են։ Մենք գիտենք, որ դա միշտ մի ինքնուրույն կառույց է եղել, եւ ինչպես ուզել են, ինչ ուզել են արել են, ու ուզել են ծեծել են, տարել են, մի խոսքով։ Բայց հիմա հեղափոխություն է կարել, պարոններ, եւ հրաժարվեք բռնությունից։ Որևէ անդրադարձ, որևէ բռն, եւ ուզում եմ եւս կարճ մի օրինակ էլ բերել։ Մենք պարբերաբար հրապարակում ենք ոստիկանական բաժանմունքներում բռնությունների մասին, հատկապես մարզերում զանգահարում ենք ոստիկանություն, որպեսզի պարզենք, պարզաբանում ստանանք, թե ինչու են խոշտանգում մարդկանց։ Մեզ ասում են դիմեք քնչական կոմիտե։ Սա արտառոց իրավիճակ է, ես ասեմ, իրենք խոշտանգում են, բայց ուզում են, որ պատասխան տվողը ուրիշը լինի։ Իսկ քնչական կոմիտեն մի 5 տարի հետո երևի նոր պատասխան կտա ճակերտներով, էլի։ Ես համարում եմ շատ մտահոգիչ քրեակատարողական հիմնարկներում վիճակը, խիստ մտահոգիչ, եւ քրեակատարողական հիմնարկները պետք է առավել բաց լինեին լրատվամիջոցների մամուլի համար, որպեսզի այս էսպիսի դեպքերը, բայց որևէ մեկը չի կարող գնալ եւ տեսնել այդ մարդկանց, որովհետեւ արգելք է դրված, եւ ես նկատում եմ միտումները, որ հիմա ավելի շատ է փակվում եւ կոծկվում, քան նախկինում, ասենք։ Այսքանը կասեմ։ Տիկին Ալեքսանյան, մի փոքրիկ ճշտում, ահազանգերը հիմնական ունու Պարաշեն քրեակատարողական հիմնարկից են, թե տարբեր ԿԿՀ-ներից, այսինքն համատարած բնույթ է սա կրում։ Գիտեք, ես շատ մտահոգիչ ահազանգեր եմ ստացել Արմավիր քրեակատարողականից։ Ես ինչքան խնդրեցի, որ այցելեմ, բան ինքը շատ վախեցած էր, բայց ասում էր, «Էլ չեմ դիմանում»։ Ասում էր, «Մտնում են»։ Եվ ասում էր, այսպես, ասում եմ, ի՞նչ է, ոչ մի բան չեն արել։ Ես չգիտեմ, ի՞նչ պիտի անի մարդը, այդ փակ, ասենք, խցում։ Ի՞նչ պիտի անի։ Ես ստացել եմ ահազանգեր, կարող եմ ասել, որ Արմավիրից, Նուբարաշենից, այլ տեղերից չեմ ստացել, այդ վերջին շրջանը նկատի ունեմ։ Շնորհակալություն, պարոն Սաքունց, ձեր գնահատականը տեղի ունեցածին, նախարարության պարզաբանմանը։ Ինչով եք պայմանավորում ԿԿՀ-ներում այս բռնությունները եւ ինչ իրավունքով է ուժ գործադրվում ազատազրկվածների նկատմամբ։ Խնդրեմ, ինչ մշակույթ է հետհեղափոխական շրջանում քրեակատարողական հիմնարկներում տիրում։ Գիտեք, եթե նույնիսկ միայն մեկ դեպք լինի, դա ընդհանրապես անթույլատրելի է, եւ դա ցույց է տալիս, որ այն մոտեցումը, այն մտածելակերպը, այն գործելակերպը, որը մենք տարիներ շարունակ տեսել ենք, արձանագրել ենք, ցավոք սրտի ոչ բոլոր դեպքերի մասին, որտեղ գիտենք, որ քրեակատարական հիմնարկներում ազատազրկված անձինք հուսափելով իրենց կյանքի անվտանգության հետ կապված խնդիրների չէին բարձրաձայնում եւ ենթարկվում էին այդ քրեական հիերարխիայի կանոններին, բայց գիտեք, քրեական հիերարխիայի կանոնները ապահովողը դա քրեակատարական հիմնարկի աշխատակազմն է։ Չկա ուժ ուժը տարբերակ, որտեղ թե քրեական հիերարխիայի ներկայացուցիչները, կրողները եւ թե նրան ենթարկվողները ազատազրկված այլանցինք, նրանք գտնվում են քրեակատարական հիմնարկի վարչակազմի ենթակայության ներքո։ Բոլորը գիտեն։
շատ մտահոգիչ է, որ անցած երկու տարիների ընթացքում մինչ հեղափոխական ժամանակահատվածը այդ զանգվածային խախտումները, նույնիսկ կրկնում խախտումները, որոնք մասին մենք առանձին էպիզոդներով ենք իմանում, դրանց մասին բարձրաձայնումներ չեղավ։ Հասկանում եք, իրավիճակը եթե փոխվել է, նշանակում է արդեն ազատազրկված անձին, անձանց համար պետք է նաև իրավիճակը փոխված լինի։ Այսինքն նրանք արդեն իմանան, որ խրախուսվում է իրենց նկատմամբ ապօրինությունների մասին բարձրաձայնելը, եւ այդ ապօրինությունները թույլ տվածներին ազատվելու, ուրեմն գործընթաց է տեղի ունենում։ Դե չի պատկերացեք, հիմա նոր այս պահին ընդանենք դատարանը որոշում կայացրեց ինչ-որ մեկին նկատմամբ խափանմիջոց կալան կամ ազատազրկված ազատազրկման ձեւով, եւ այդ մարդը գնում է քրեակատարական հիմնարկ, տեսնում է, որ նույն մարդիկ, որոնք 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից առաջ առնչվել են իր հետ, իրենց գումարին ուզել, իրեն ճնշել են, համագործակցել են, այսպես կոչած զոմ նայողի հետ, նորից իրեն դիմավորում է։ Այդ մարդու համար քրեակատարական հիմնարկում արդեն ազդակ է, որ ոչ մի բան չի փոխվի։ Սա ընդհանուր տեսակետից ոչ մի բան չի փոխվել քրեակատարական ծառայության մեջ։ Ավելին, քրեակատարական ծառայության պետին նշանակում են նույնիսկ վարչապետը, եւ վարչապետը ուղիղ պատասխանատվություն ունի այդ իրավիճակի համար։ Ոչ միայն հանձինս արտադրության նախարարի, այլ նաեւ քրեակատարական ծառայության պետի։ Ես չգիտեմ քրեակատարական ծառայության պետին հրավիրել է իր մոտ վարչապետը, պարզաբանումներ է պահանջել, թե ոչ, եւ եթե չի հրավիրել, ապա ինչու, ապա եթե իզեթե հրավիրել, ապա ինչպիսին են այդ պարզաբանումները, եւ պետք է ներկայացվի հաշվետվություն, պետք է ներկայացվի պարզաբանում, հա։ Հիմա կոնկրետ այդ դեպքի հետ կապված, Տիկին Ալեքսանդրյանը նշեց 20 հոգով մտել են 2 հոգի կամ ենթադրենք այդ խցում 3 հոգի խուզարկության իրականացում դպատակով, ենթադրելով, որ այդ խուզարկությանը ընդվզել են այդ 2-3 հոգի։ Գիտեք, կորոնավիրուսի այս համավարակի պայմաններում, երբ որ կան որոշակի սահմանափակումներ հանձնուկների ընդունման հետ կապված, տեսակությունների արգելք կա հարազատների հետ, դրանք արգելված իրերը փոխանցող միակ աղբյուրը, ինչպես միշտ ա եղել, դա աշխատակազմը։ Եթե նախկինում կարող էին ենթադրել, որ գիտեք, կարդում են, չէ՞, հարազատները փորձել են ինչ-որ թմրամիջոց կամ եւ այլ ինչ-որ արգելված իր փոխանցել, հայտնաբերել են, բայց հիմա հարազատների տեսակություն չկա, պարոնայք, փոխանցողը միայն ու միայն տեսակցությունների արգելքից հետո կարող է լինել քրեակատարական հիմնարկի աշխատակազմը։ Ու մեկ հարց, ում նկատմամբ եք հարց բարձրացնում, արդեն ենթադրյալ արգելված իր ունեցողին, թե այդ արգելված իրը փոխանցողին, որը կարող է նույնիսկ կրկնում միայն քրեակատարական հիմնարկի աշխատակազմի կամ աշխատակիցների միջոցով։ Արձանագրենք սա, որպեսզի հասկանալի լինի, որ փոխանակ, եւ հիմա միջեր մենք չենք տեսել, չէ՞, համավարակի, ուրեմն այդ կանխման նպատակով, երբ որ տեսակցությունների արգելք կա, հանձնուկների արգելք կա, նման պայմաններում արգելված իրերի առկայությունը խոսում է աշխատակազմի ուղղակի մասնակցության մասին։ Դուք տեսել եք ջանքեր նման աշխատակիցներին բացահայտելու կամ դրանց բացահայտման մասին հայտարարություն տարածելու մասին։ Լսել եք։ Ոչ, դա նշանակում է, որ էլի քաղության նոխազը, թե բնականաբար մարդը կարիք ունի ինչ-որ իրի, բայց կներեք փակ հաստատիչպես Տիկին Արսանյանը նշում, փակ տարածքում ոչ կարա ինքը արգելված իրը դրսից ստանա, եթե ոչ բաները չեն, ցիտիկները չեն բերել, ցանկ հենց է աշխատակազմը, եւ այդ ուղղությամ փոխանակ քննություն կատարելու, գնում են ճնշում գործադրում, սա մեկ, երկրորդը, այդ ինչ է տեղի ունեցել, որ 20 հոգի անհրաժեշտ եղել, դրանք չգիտեմ բաներ են եղել, Չակ Նորիսներ էին այդ երկուսը եւ այլն, հա, երբ հասկացան ընդհանրապես 2 հոգի, հասկացան 3 հոգի, 20 հոգիանոց կամ միջև թեկուզ 10 հոգիանոց, հատուկ ջոկատային, հա, հատուկ օպերատիվ խմբի կիրառումը դա բաժիշ գործողություն է, որտեղ
Եթե դիմադրություն կա, դիմադրությունը կանխելու հնարքներ կա, որոնք չեն ենթադրում բռնության կիրառում, այսինքն չեն ենթադրում այնպիսի վնասվածքներ կամ այնպիսի հետքեր, որը արձանագրված է ազատազրկված անձանց մարմնի վրա. Այսինքն, ոչ թե եղել է հնարքի կիրառում, որպեսզի մարդկանց հնազանդեցնեն կամ նրանց կողմից ենթադրյալ բռնությունը կանխեն, կամ բռնել կամ ասենք թե ձեռնաշղթաներ ասենք հանել խցից եւ այլ հատուկ պատժիչ նշանակություն է ունեցել բռնություն գործադրելու։ Սա ապեն ակնհայտ է եւ որևէ քննիչ կամ չգիտեմ քնչական մարմին փորձի ինչ որ հեքիաթներ պատմի, թե բա գիտեք ոնց այդ երկուսը ես ինչ գիտեմ այնպես էին ուրեմն պատը սպավել, այնպես էին ջարդում շում եւ այլն, որ պետք է 10 հոգի կամ 20 հոգի մարդ, որպեսզի նրանց կանխեն, հա, այդ բռնիկով, թե ձեր բան չկա։ Հաջորդը։ Ինչա նոր իմացան, որ այդ իրենք քրեական հեղինակություններին կամ նայողներին, օրինակ իմար։ Այդ ինչու հենց հիմա նման միջադեպ առաջացավ։ Ես այդ կապած ես ասեմ, եթե որ օրենքը ընդունվում էր, մենք ասում ենք, այո, կա շատ կարևոր է քրեական աշխարհի դեմ պայքարի օրենքը, բայց շատ ավելի կարևոր է այդ օրենքի կիրառումը։ Հիմա օրենքի կիրառման հետ կապված շատ կարևոր է մտնոլորտ, այսինքն անհանդուրժողության ձևավորումը քրեական աշխարհի եւ քրեական մշակույթի այդ հակամշակույթի արժեքների դեմ։ Դուք ինձ կարող եք ցույց տալ կամ արտադրության նախարարությունը կարող է ցույց տալ կամ քրեական ծառայության պետը առնվազն աշխատակիցների կողմից տվյալների ներկայացում, թե ովքեր են այդ քրեական հեղինակությունները։ Չկա այդպիսի բան։ Չէ, վերջնաշով բանը տվյալները հիերարխիայի առումով իրանք են տիրապետում, իրանք են իրանց հետ աշխատել, չեն ասելու, ինչ համար որ իրանք համագործակցել են իրանց հետ։ Հասկանում եք, ինչու։ Եվ հիմա, երբ որ դու այդ համակարգային փոփոխություն չկատարես, մենք որ ասում ենք վետինգ, վետինգը նկատի ունենք նաև այս խնդիրները, որտեղ դու ակնհայտ շահերի ընդհանրություն գոյություն ունի քրեական հիմնարկի շատ աշխատակիցների, որոնք անմիջական առնչվում են ազատազրկված անձանց հետ, դրանց հետ շահերի ընդհանրությունն են, քեզ քրեական աշխարհի կանոնների տեսակետից։ Եվ հիմա որ օրենք օգտագործում, շահերի բախում կար առաջանում, որտեղ այդ մարդիկ չեն վկայություն տալու իրենք իրանց դեմ, որտեղ իրենք են համագործակցել, իրենք են ապօրինությունը թույլ, ինչպես հենց քիչ առաջ այս դեպքի հետ կապված, որտեղ այդ անթույլատրելի իրերը տեսակցների բացակայության, հանձնուկների բացակայության դեպքում կարող են միայն աշխատակիցների կողմից, հա։ Եվ հիմա այս երևի հարց. Ո՞մից է նեղանում այն մարդիկ, որոնք իրենք ընտրել են որպես քրեական աշխարհի կամ այդ արժեքային համակարգի կրողները, թե այն մարդիկ, որոնք դրա մասին լռում են, ավելին համագործակցում են, որի արդյունքում ստանում են որոշակի արտոնություններ, հիմա այդ արտոնությունների դեմ բռի ուժով ես ուզում պայքարել։ Աբսուրդ, հասկանու՞մ եք։ Ես սա, երբ որ վիճակը իրապես մոտեցումները չեն փոխված անձնակազմի տեսակետից, մոտեցումների տեսակետից, պատրաստվածության տեսակետից, բնականաբար դու այն խնդիրը, որ դնում ես, նոր բնույթի խնդիր, որը մինչև հիմա չի դրվել, ինքը չի կարող լուծվել արդեն այդ վիճակով։ Շատ պարզ է, որտեղ մտնոլորտ չի փոխված, որտեղ վերաբերմունք չի փոխված, աշխատակազմի կրթվածություն չի փոխված։ Տիկին Ալեքսանդրյան, շատ կարևոր է, հարցի մասին մենք հետ նույնպես ուրեմն շատ լուրջ ահազանգեցինք Վահագն Աբգայանի հետ կապված։ Գիտեք, իհարկե այնպես չի, որ մահափոխի դեպքեր չեն եղել, եղել են։ Եվ շատ էլի քիչ դեպքեր են ինքնասպանությունների հետ կապված հարցերը, միջև հիմա ցավոք սրտի քրեական հիմնարկներում ինքնասպանության դեպքերով որևէ քննությամբ չեն բացահայտվել որևէ մեղավոր։ Սա շատ կարևոր հարց է։ Որևէ ինքնասպանության փաստով հարուցված քրեական գործով որևէ մեղավոր չի բացահայտված։ Ես լավ չեմ խոսում վնասվածքների մասին, որի հետ կապված կարողա չիմանանք։ Հիմա Վահագն Աբգայանի նկատմամբ մահափոս է կատարվել։ Արտադրության նախարարը Նուբարաշեն քրեական հիմնարկի պետին, որի անունը իդեպ, ուղղակի նշվում է, որ նա հրահանգով է Վահագն Աբգայանի խցից հանել, այսինքն տեղակայվել, անմիջապես եւ անհապաղ պետք է նրա լիազորությունները դադարեցնելու մասին որոշում կայացվել, քանի որ քննություն ա դնում, հասկանում եք, պաշտոնից ազատ էր, եւ դա
հետամուտ լիներ, չասեմ, որ ինքը իր անունը միջամտելու, ոչ, գրություններով պետք է ցույց տրվի, ինչ է արվել այս հանցագործության բացահայտման ուղղությամբ, ես չեմ խոսում ծառայական քննության մասին, դա պարտավոր էր անել, եւ այդ ծառայական քննության նյութերն էլ հրապարակեր, որտեղ արտարոս դեպք է, բայց դա ո՞ն է պատճառը, Պանսակոնց, ո՞ն է պատճառը, որովհետեւ քրեակատուական համակարգում փոփոխություն կատարելու քաղաքական կամք չունի արտադրության նախարարությունը եւ այս հարցով ինձ համար դա ցուցիչ է։ Գիտեք, շատ լավ է փաստաթղթերը եւ մենք իրապես աշխատում ենք, որ այդ բոլոր ռազմավարական փաստաթղթերը ընդունվեն եւ այլն եւ իրականացվեն, բայց այս մոտեցմամբ իրականացումը ձախողման տակ է, վտանգի տակ է, որտեղ այս պահին են մարդիկ գտնվում խնդիրների մեջ, այս պահին են մարդիկ ունենում խնդիրներ, եւ այս խնդիրները հիմա պետք է լուծվի, որպեսզի փոխվի մթնոլորտը, նպաստավոր պայմաններ ստեղծվի, որպեսզի այն ենթադրյալ ռազմավարությունը քրեակատողական համակարգում որ իրականացվի, իրականապես պետք է իրականացվի, նրա համար նպաստավոր բայնպաստ պայմաններ դնել, հակառակ դեպքում նման անտարբեր վերաբերմունքով հանցավոր անգործության եւ անտարբերության պայմաններում անձի նկատմամբ, հասկանում եք, անձի նկատմամբ, կյանքին եւ առողջության նկատմամբ լուրջ վտանգ կա, փակի տակ։ Համաձայն եմ, Ժաննա ջան։ Փակի տակ մարդու կյանքին առողջության դա ունամեծ հրեշավոր բանն է։ Եվ դու բացարձակապես այդ շատ տասխանատու վերաբերում հանում ես պետին տեղից տեղից տեղափոխում, հա՞։ Օրինակի համար, կամ 20 հոգու ինչ առանձնախաղեր են ուղարկել այդ օպեր խումբը։ Ապոինի մեթոդներով ալով ապոինության դեմ պայքարել ոչ մի անգամ չի հաջողվել, այլ ավելի է խորացել ապոինությունը։ Քրեակատողական համակարգում փակ հաստատությունում պետք է հեղափոխությունից հետո ավելի բաց լինել, մաչելի լինել, ոչ միայն լրագրողների համար, գիտեք, նաև լրագրողների համար։ Սա է միակ տարբերակներից մեկը, որպեսզի մթնոլորտը փոխվի, այսինքն փակ համակարգի ավելի բաց դարձնելու ուղղված ջանքերը պետք է մնային ոչ միայն լրագրողների կամ հասարակական կազմակերպությունների ապաշտպանների ջանքերի տիրույթում, այլ հենց իշխանությունը պետք է այստեղ ջանքեր գործադրեր։ Արձանագրում են, որ այդ ջանքերը չկա, որովհետև մաչելիություն չի ապահովվում։ Մինչև հիմա դիտորդական խմբի ներկայացուցիչներին արգելված է քննիչի կողմից տեսակցությունների արգելքի տակ գտնվող կալանավորների հետ հանդիպումը, որը մցրեց դեռ հեղափոխությունից առաջ, փոփոխություն չի կատարում, չէ՞, որոշում չկայացրեց բանաներ, այդ փոխել որոշումը, այսինքն փակ համակարգը շարունակում է մնալ փակ, իսկ դա նշանակում է բացակայում է քաղաքական կամքը քրեակատողական հիմնարկներում իրավիճակը փոփոխելու ուղղությամբ, անկան այս դեպքում ռազմավարությունը դա քիչ փաստ, քիչ է, պետք է լինի կոնկրետ գործողություններ։ Եվ այստեղ դատախազական վերահսկողություն եւ այլն եւ այլն։ Իհարկե, դատախազությունը մենք միշտ գտնում ենք, որ պետք է դատախազական վերահսկողություն չլինի, այլ լինի դատական վերահսկողություն։ Սա այսպես շատ ֆունդամենտալ է, որտեղ մեղադրողը դատարանում, քրեական գործող մեղադրողը, մեղադրող ինստիտուտը չի կարող արդեն մեղադրյալ ճանաչած անձի նկատմամբ նրա ուրեմն բաժի կրման նկատմամբ վերահսկողությունը անաչառ անել, որտեղ ինքը արդեն սուբյեկտիվ վերաբերմունք ունի, հա՞։ Սուբյեկտիվ կանխական վերաբերմունքին այդ անձի կապում։ Եվ այս համակարգային խնդիրները լուծվելու համար հենց հիմա օպերատիվ ջանքեր պետք է լինի, վետին պետք է իրականացնի, պետք է քրեակատողական հիմնարկը ազատել նման աշխատակիցներից, որոնք շարունակում են ազատազրկված անձի նկատմամբ վերաբերվել պատժիչ գործողության տրամաբանության տեսակետով, որպես, այսինքն պատժիչ գործ, պատժի քիչ են, նրանք պատժված են արդեն, ազատազրկում ամենամեծ պատիժն է։ Լրացուցիչ պատժի ենթարկելը հանդիսանում է մարդու իրանքի կոպիտ խախտում։ Սա պետք է գիտակցություն լինի, մոտեցում լինի, գործելակերպ լինի։ Սա չկա, փաստ է։ Շնորհակալ եմ, պարոն Սակոս, Տիկին Ալեքսանյան դատախազությունից տեղեկացրել եմ, որ նախապատրաստվում են նյութեր Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում միջադեպի առնչությամբ քրեական գործառույթելու հիմքերը բարձրելու նպատակով։ Այն նշվեց, հա, խուզարկության ընթացքում հայտնաբերված արգելված իրեր ինչպես են հայտնվել, ի՞նչ է կարծում, նախ ի՞նչ ակնկալիք ունեք, քրեական գործ կհարուցվի, եւ եթե հարուցվի, ի՞նչ ակնկալիք ունեք, եւ արդյոք այս մանրամասները, դետալները հաշվի կառնվեն
անձնակազմի միջամտությունը, հա, մասնակցությունը, խնդրեմ։ Գիտեք, ես որքան տեղյակ եմ, գլխավոր դատախազը ներկա է լինում կառավարության նիստերին։ Երբ տեղի ունեցավ փետրվար ամսին Վահագն Աբգարյանի նկատմամբ այդ մահափորձը, ինչպես Արթուր Սարգսյանը հիմա որակեց, իրոք դա այդպես է, մի անգամ վարչապետը հարցնում է գլխավոր դատախազին, այդ արտառոց դեպքը, որ տեղի է ունեցել, ինչ ընթացք է ստացել, ինչպես հավատալ, որ հիմա իրենք նյութեր են նախապատրաստում, եւ որ այն դեպքով ոչ կասկածյալ կա, ոչ մեղադրյալ կա, այսինքն մեռած է այդ գործը, դա գլխավոր դատախազին պետք չի։ Գիտեք, երբ որ բռնությունը տեղի է ունենում եւ մեկ ժամ հետո արդարադատության նախարարությունը պարզաբանում է տարածում, որ իրավաչափ ուժ է կիրառվել, այսինքն իրենք բռնությունն են կիրառում, իրենք էլ որոշում են, թե դա ինչպիսի ուժ է, հասկանում եք։ Ասենք ես ապշում եմ, որ 28-ամյա Ռուստամ Բադասյանը, որը պետք է խորշեր բռնությունից, հասկանում եք, դա պետք է ընդվզել բռնության դեմ, մերժել, եւ ես համարում եմ հիմա, որ նա փաստորեն աչքերը փակում է, թե ինչ է տեղի ունենում քրեակատարողական հիմնարկներում արտառոց դեպքեր, եւ ոչ մի բացատրություն հանրությանը որևէ մեկը, եւ նրան էլ չեն հարցնում վարչապետից սկսած, թե այդ ինչ է կանում, ում եք ծեծում, ով է ցուցումները տալիս, եւ այս հիմա նյութեր նախապատրաստելը գլխավոր դատախազը ընդհանրապես ինքը գիտեք ինքն է որոշում, որ գործը բացահայտի, որը չբացահայտի, որ գործին ընթացք տա, հասկանում եք, եւ վստահել, որ հիմա կարող է նրանք ուրեմն այս նյութեր նախապատրաստեն, քրեական գործ հարուցեն եւ սպեցնազին պատժեն, դա ուղղակի, չգիտեմ, իսերի ֆանտաստիկի կներեք ռուսերենի համար, դա երևակայության ոլորտից է։ Եվ գիտեք, բացի այն, ինչ որ թվարկեց Արթուրը, այդ բոլոր քրեակատարական հիմնարկում չփոխել այն պակասները, այդ բացի դրանից, այ անպատժելիությունը, սա առաջնահերթ է, որ երբ, եւ այդպես էլ կալանավորները ասում են, երբ ուզում են, դռներ են բացվում, լցվում են եւ սկսում են ջարդուփ շուր անել։ Գիտեք, մի քանի տարի առաջ, մինչեւ հեղափոխությունը, եւս մի այդպիսի դեպք եղավ։ Ես ուրախ եմ, որ պարոն Թաթոյանը այցելել է եւ արձանագրել է բռնություններ, այն ժամանակ էլ ես ահազանգեցի, երբ որ կալանավորի հետ խոսում էր, մայրը ինձ զանգեց, ասաց, որ տղայիս հետ խոսում է եւ ճիչեր լսեցի։ Այսինքն ես էլի գիշերով, գիտեք, հիմա էլ դու չես կարողանում քնել, երբ որ գիտես այնտեղ ինչ-որ մեկին խոշտանգում են, հասկանում եք ինչ վիճակ է։ Եվ այն ժամանակ էլ Կարեն Անդրեասյանը շատ լուրջ ուսումնասիրություն կատարեց, ամեն ինչը բացատրեց, խումբ ձևավորեց։ Ես հույս ունեմ, որ պարոն Թաթոյանը հիմա իր եզրահանգումները կանի շուտ, ավելի շուտ։ Ես չգիտեմ, այդ հաշվի առնվում են, թե հաշվի չեն առնվում այդ եզրահանգումները, բայց կարևոր է, որ հանրությունը իմանա, եւ հանրությունը իմանա եւ արձագանքի։ Հիմա մի քանի իրավապաշտպաններ են, որոնք այս հարցերով զբաղվում են եւ բարձրաձայնում են։ Գիտեք, չէ, այնքան խիստ է պահվում նաեւ այդ տեղեկատվությունը։ Գիտեք, որ ասենք դիտորդական խումբը, ասենք, չի իմանում այդ պահին, որ ինքը գնա եւ տեղեկանում է, ես աշխատում եմ հրապարակել դրանք, հրապարակել, որպիսի, եւ գրել էի, որ պատկան մարմինները արձագանքեն այդ ամեն ինչին, տեսակ ինչպես արձագանքեցին, որ համաչափ ուժ է կիրառվել։ Ես էլ եմ շատ վատ գնահատում, բացասական եմ գնահատում իրավիճակը հեղափոխությունից հետո քրեակատարողական հիմնարկներում, վերաբերմունքը, կառավարների նկատմամբ վերաբերմունքը, բացահայտ անտարբերությունը իշխանությունների կողմից։ Ես եւս մի դեպք հիշեցի, երբ որ իմ քայլից պատգամավոր կարծեմ Արմեն Խաչատրյան, որ նախկինում ոստիկանությունում է աշխատել, երբ որ դու խոսում ես բռնության մասին, ինքը ասում է, ոստիկանությունը սանատորիա չի։ Սա այս մտայնությունով, ասենք, ինչ պետք է փոխվի, հասկանում եք,
Ասենք ինքը մի քանի անգամ լսել է, որ ինքը ասում է, որ ոստիկանությունը սանատորիա չի։ Այսինքն պետք է բռնությունը այնտեղ պարտադիր մաս է կազմում։ Այսինքն եթե այդպիսի բովանդակությամբ տեքստեր ենք մենք լսում, եւ մենք երբեք չենք լսում, որ վարչապետը կտրուկ հարցեր, խնդիրներ դնի կտրուկ, հենց այդ կառավարության նիստերի ժամանակ։ Ես չէի պատկերացնում, որ երիտասարդ իշխանությունը չի խորշում բռնությունից։ Ուրեմն այդ անտարբերությունից, բացահայտ անտարբերությունից մարդու եւ մարդկային կյանքի նկատմամբ։ Շնորհակալություն, պարոն Սակոն, խնդրեմ։ Այն որ քրեակատարական հիմնարկում հեղափոխությունից հետո ընդհանրապես կալանավորված ազատազրկվածների թիվը, հա, շատ կտրուկ ձևով քչացել է, դա կարևոր ցուցանիշ է, այսինքն գերբեռնվածության եւ այլն այս հարցերը կարևոր են։ Ինչ վերաբերում է Ժաննայի նշած այդ ոստիկանությունը, սանատորիա չէ։ Առիթներ եղել են, եւ հիմա էլ եմ ասում, մարդու իրավունքները կարող են խախտել նույնիսկ Մարիոթ հյուրանոցում, եւ այստեղ խոսքը չի վերաբերվում պայմաններին, սանատորիա թե ինչ, խոսքը վերաբերվում է վերաբերմունքին։ Գուցե սանատորիա է ոստիկանապետի կամ նրա տեղակալների համար, կամ քրեակատարական հիմնարկի պետի համար, չգիտեմ, երևի այդ կատեգորիաները օգտագործելուց կամ կիրառելուց պետք է հրաժարվել։ Խոսքը վերաբերում է, որ պետք է լինի մարդու տվյալ դեպքում ազատազրկված անձի իրավունքի նկատմամբ հարգանքի և պահպանելու մտածելակերպ։ Սա շատ կարևոր է։ Ինչ վերաբերում է գլխավոր դատախազության կողմից նյութերի նախապատրաստմանը, Վահագն Աբգարյանի նկատմամբ մահափոցի գործով, այդ ինչ պատեղա կամ ինչ արդյունք է հասել, որ հիմա եք ուզում արդյունք հասնել։ Հարց. Ինչքանով եք երևական դատարանը միշտ այդպիսի հասկացություն է կիրառում, ջանքերի գործադրում։ Ջանքերը վերաբերվում են օրենքով սահմանված գործազորությունների ինտենսիվ կիրառմանը։ Հասկանալի, այսինքն դու քո տված լիազորությունները ամեն կերպ կիրառել ես, եւ դրա պետք է հիմնավորվի որոշումներով, գրություններով, գործողություններով, հա։ Երբ որ դու չես տեսնում այդ ջանքերը, որի հիմնավորում են հանդիսանում իմ նշած այդ փաստերը, ապա իրապես դա նպաստում է անպարժելությանը։ Որտեղ այն մարդիկ, որոնք քրեակատարական Նուբարաշեն քրեակատարական հիմնարկում կոնկրետ, եթե չենք այն պայմանների մասին չի խոսքը, այն որ Նուբարաշեն քրեակատարական հիմնարկը ընդհանրապես պահելու համար անթույլատրելի, այսինքն հիմնարկում չի կարելի, եւ այդ հիմնարկում պահել ավելի ճիշտ ինքը մարդու իրավունքի արդեն խախտում է չենք այն պայմանների տեսակետ, դա միանշան դա չկա։ Բայց դա ոչ թե որ վերածվում է անձնակազմի կողմից այնպիսի վերաբերմունքով, ինչպիսին նշված է, ապա դա կոչվում է կրկնակի պատիժ, ազատազրկված անձի նկատմամբ կրկնակի եռակի պատիժ։ Հիմա այն աշխատակիցները, որոնք դատապարտյալին կամ կալանավորված անձին խցից հանում են, որ տանեն պետի հետ իբր հանդիպելու, պատկերացնու՞մ եք, չէ՞, խցից հանողը, ինչա դրան քանի ամիս ապետ բացահայտելու համար, հերթափոխի ամբողջ ցուցակը կա, ըստ հարկերի, ըստ մասնաշենքերի։ Այսինքն մարդկանց ցուցակը, որոնք ծառայություն են իրականացնում, հայտնի է։ Քանի հոգու եք քննել, քանի առերեսում եք անցկացրել, չկա, բայց դատախազ էք, ոնց դատախազական հսկողությունը քրեական գործի նկատմամբ որտեղ է երևացել, հա, ինչու՞ է երևացել, եթե մինչև հիմա մահափոսի ենթարկված անձի նույնիսկ հագուստ է սպարզացնում ձեզ, որ արյունլվիկյո, հա, չի ագրաված քննիչի կողմից։ Հասակուն, այսինքն կարելի ասել ոչ թե մեկ հստակ օղակ է, որի թույլ լինելու պատճառով ունենք այս իրավիճակը, հա, այլ փող կապակցված շղթայական, հա։ Այո, այո, որտեղ մենք երբ որ խոսում ենք դատաիրավական համակարգի համակարգային վեթինգի մասին, այս դա նկատ ունենք։ Ոստիկանություն, քնչական մարմիններ, ազգային անվտանգության ծառայություն,
դատախազություն, դատարան, քրեակատարական հիմնար, այդ համընդհանուր խորքային վեթինգ որպես անհրաժեշտ պայման, որպեսզի դու ստեղծես այն բարենպաստ վիճակը, որ քո ենթադրյալ կամ առաջարկող բարեփոխումները արդյունք ունենան, դա պետք է մտնոլորտի փոփոխություն շատ կարևոր է ժողով։ Դու պետք է մտնոլորտի փոփոխության, իրավիճակի փոփոխության ուղղված քայլեր կա։ Ես հիշեցնեմ մի կարևոր բան, ուրեմն Թավշյա հեղափոխության օրերին Ազգային Հանրապետության Ծառայության շենքում կենտրոն քրեակատարական հիմնարկի աշխատ ուրեմն ազատազրկվածների համար գիտեք ինչպեսի համով ճաշեր էին պատրաստում։ Վերաբերմունքը հենց հեղափոխության այդ իրադարձությունների ժամանակ կտրուկ փոխել էր, հա։ Ես ա ախտարոց էր, բայց դա չպետք ա լինի միայն, այսինքն իրավիճակի փոփոխությունը, այսինքն երբ որ իրավիճակ ա փոխում, հա, հանրային մթնոլորտը, ինչպես է ազդում փակ հաստատությունում մարդկանց իրավիճակի վրա, չէ՞, վերաբերմունքի վրա, բայց սա չպետք է լինի կարճ ժամանակահատվածում, չպետք է լինի հատային, սա պետք է լինի ինստիտուցիոնալ։ Եվ մենք երբ որ խոսում ենք ինստիտուցիոնալացման մասին հեղափոխության օրակարգի, սա մի օրինակ եմ ցույց տալիս, որ դա չպետք է լինի կամպանիա կամ ինչ-որ մի հատ ժամանակավոր ինչ-որ ակցիա, այլ դա պետք է ամրագրվի որպես մշտական սովորական մոտեցում։ Երբ որ դա չկա, նշանակում է փոփոխության ուղղված ջանքերը պատշաճ չեն։ Եվրոպական դատարանի այդ տերմինը օգտագործեն, պատշաճ չեն, որովհետև դու պետք է ազատվես այդ մարդկանցից, որոնք դերասանություն են անում, մեղմ ասած, հա, հենց որ ինչ-որ իրավիճակ է լինում, և հիմա ո՞վ է նպաստում, դա դատախազությունը։ Ինչի՞ մար, որովհետև դատախազական պատշաճ հսկողություն չի իրականացնում այդ քրեական գործը հարուցված և հանձնարարված քննչական մարմնի նկատմամբ։ Լսեշով, հաշվետություն չես պահանջում, ինչ ես արել ես ուղղությամբ, տղա ջան, կամ աղջիկ ջան, քանի հոգու ես քննել, ինչ ես պարզաբանել և այլն, հարցումներ չես անում, բայց չի մտա հոգու, հոբեյային հանրային, ասենց ասենք, ընդվզում կամ հանրային աղմուկից հետո ֆորմալ չես բանանել, որ նյութ են նախապատրաստում բանը քրեական գործը հարուցելու և քննչական մարմին հանձնարարելու ուղղությամբ։ Եհա, մենք էլ ենք հասկանում ենք, որ պետք է ժամանակապետ, գործողությունապետ, բայց կներեք, երբ որ դա գործողության վերաբերյալ հաշվետություն չի ներկայացվում, տեղեկացություն չի ներկայացվում, և մարդը մնում է, նրա իրավունքը մնում է խախտված, և մեղավորները պատասխանություն չեն կրում, ես հիմա ասեմ, այդ նույն աշխատողները, որոնք Վահագն Աբդարյանին խցից հանել են, արդյոք այդ նույն աշխատողները նույն մնացածների հետ չունեն այդ բաները, հա, համագործակցությունը, ու շարունակում են չէ աշխատել։ Այսինքն քրեական ենթամշակույթը հենց անձնակազմի մեջ է, դա նկատում եք։ Քրեական մշակույթը, ես սկզբում էլ ասեցի, քրեական մշակույթը առանց անձնակազմի աջակցության, մասնակցության հնարավոր չի, որպեսզի գոյություն ունենա, սա հստակ եմ ասում, սա այնքան պարզ աքսիոմատիկ բան է, որ նույնիսկ ապացուցման կարիք չունի, չի կարող փակ հաստատությունում քրեական ենթամշակույթը գոյություն ունենա առանց անձնակազմի թույլտվության ժողով։ Եվ այս պարագայում, երբ վերջնական ամփոփիչ հարցը, հա, երկու բանախոսներին եմ ուղում, երբ իրավապահ համակարգը, ինչպես դուք բնորոշեցիք, փոփոխությունների, լուրջ փոփոխությունների չի ենթարկվել թեկադրային թե բովանդակային առումով, որքանով է արդյունավետ լինելու պայքարը այդ նույն քրեական մշակույթի դեմ, որպեսզի մարդու իրավունքների խախտման հաշվին չլինի, խնդրեմ։ Ես պատասխանեմ, օրենքը ընդունեցին, նայեք, ճիշտ էր ասում Արթուրը, որ քրեական ենթամշակույթի դեմ պայքարելու համար օրենքը կարևորը կիրառելն է, հասկանում եք։ Ես, այո, ձեր այդ հարցի այն տրամաբանության այդ համաձայն է, որ կրում են այդ քրեական ենթամշակույթը նաև այդ համակարգի աշխատակիցները։ Եվ ես օրինակ հիմա տպավորություն ունեմ, որ իրենք, նու իրենք օրենքին նայում են, այսինքն որ գնում են, ծեծում են, այսինքն 20 հոգով մտնում են խուց, ոնց ուզում վարվում են հետները, իրենք են, չէ՞, որոշում ում հետ, երբ, բայց այդ ամեն ինչը, այդ օրենքը կանոնակարգում է, չէ՞, ինչպես պետք է դա լիներ, այդ նշանակում է, որ այդ բարքերը առկա է քրեակատարողական հիմնարկներում, և դա չի կարող լինի ցածր մակարդակով հսկիչների, դա բարձր մակարդակով է։ Եվ լավ կլինի, որ պարոն Բադասյանը, ուրեմն, ծանոթանա այդ բարքերին, և ուրեմն
նրանց հետ սեմինար անցկացնի օրենքի կիրառման մասին, ուրեմն։ Այսինքն, եթե կրկնվում են այսպիսի դեպքերը, նշանակում է նախարարը, ասենք, անտարբեր է այդ ամեն ինչի նկատմամբ, առնվազն անտարբեր է այդ ամեն ինչի նկատմամբ, երբ այդպիսի արտառոց դեպքից հետո շարունակվում են այս դեպքերը, նշանակում է, որ կարծեմ իրենք են հենց քրեական ենթամշակույթի դեմ նախարարները այդ օրենքի նախագիծը բերել եւ այլն։ Ասենք ձևական, այս երկրում ամեն ինչ ձևական է, գլխավոր դատախազությունը ձևական քրեական գործեր է հարուցում, որ ասի հարուցել ենք։ Այն, գիտեք, իրոք են խորհրդային ժամանակների ոճով, որ հարուցված է, եթե մեկը հարցնի, ու այդպես գնա ժամանակը ու մոռացվի, բայց մարդիկ են, չէ՞ դուժում։ Մարդիկ են ծանր, հոգեբանորեն եւ ֆիզիկապես տուժվում բարիս ուղիղի մաստով։ Ես չգիտեմ, թե ինչ պետք է, ինչպես պետք է, պետք է ցանկությունը այդ քաղաքական կամքը լինի, փոխելու այդ համակարգերը, բայց մենք չենք տեսնում այդ համակարգը, ամենակարևորը փակ համակարգերում իհարկե փոփոխություն անելն է։ Մենք չենք տեսնում այդ կամքը, մենք լսում ենք ահավոր պատմություններ, ամեն ինչ չի, որ միշտ ուզում ես բարձրաձայնել, ասել, եւ բայց հարցումներ ես անում, փորձում ես բացարձակապես ոչինչ չփոխվել եւ չգիտեմ կփոխվի թե չէ։ Ես շատ եմ ափսոսում, երբ որ մենք խոսում ենք, մենք էլի շարունակում ենք կրկնել հեղափոխությունը, հեղափոխության արժեքները, դա մեր մեջ է, գիտեք, հեղափոխությունը իր հետ արժեքներ չի բերել։ Եվ այդ արժեքների մասին մենք ենք խոսում, այդ արտահայտությունները մենք ենք անում։ Ես չեմ տեսնում արժեքային համակարգով աշխատող իշխանություններ, պաշտոնատար անձանց, ես չեմ տեսնում ոչ մի արժեքային համակարգ չկա, եւ ցավում եմ դրա համար, որովհետեւ մեր զգացումները շատ վսեմ էին այդ օրերին եւ մեր ակնկալիքները շատ մեծ էին, բայց գոնե մարդուն, ես ինչ ասեմ, ես կոչ եմ անում վարչապետին, թույլ մի տվեք բռնության ենթարկել մարդկանց փակ համակարգերում, հատկապես անպաշտպան մարդուն 20 հոգով մի ծեծեք, դա բարբարոսություն է, այդտեղ ոչ մի արժեք չկա, այս սա կասեմ։ Տեսեք, որպեսի ավելի ճիշտ ընկալենք, հեղափոխությունը այնպես չի, որ այկավ անցավ գնաց, եւ մենք այն ջանքերը, որ տարիներ շարունակ գործադրել ենք մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ, անկախ նրանից ումա դուր գալիս, դուր չի գալիս, այդ ջանքերը շարունակել են գործադրել։ Թավշյա հեղափոխությունը հնարավորությունն է ստեղծել այդ ջանքերը, որպեսզի իրականություն դառնան, եթե իշխանությունը հետամուտ չի լինում, որպեսզի այդ ջանքերը, այդ հնարավորությունները եւ այդ ջանքերը շատ ավելի մեծ արդյունքներ ստանան, դա բացի նշանակում, որ ամեն ինչ կորած է եւ մենք պահանջելու ենք, որպեսզի կատարվի։ Հիմա ի՞նչ անել, շատ կարևոր, չէ՞, մենք մեկ մեղադրում են ասում, նա քննադատում է կամ բան։ Առաջի քայլ, քրեակատորական հիմնարկների փակվածության աստիճանը պետք է նվազեցվի, նկատի ունեմ քրեակատորական հիմնարկի խնդիրների մասին բարձրաձայնելը խարախուսվի, որի համար լրագրողների համար պետք է մուտքը ապահովել։ Հենց չի, որ ասենք, թե լրագրողները, չգիտեմ ինչա, շատ լրագրողներ կան, որ քրեակատորական հիմնարկների խնդիրների մասին կարող են գրել, որտեղ մենք հիշում ենք Աբովյան քրեակատորական հիմնարկներում ժաննա տարիներ առաջ ինչպես էին, հա, կանանց հետ, դա որպես օրինակ է, հա, որը իրապես հայտարարությունների հարկ է, եւ դա մենք ազար, այսինքն իրավքեր պետք է լրագրողների նաեւ կրթել, թե փակ հաստատություններում գտնվող անձանց խնդիրների լուսաբանման տեսակետից ինչ էթիկական նորմեր կան, դրա համար կա, այսինքն այնպես չէ, որ մենք ասում ենք բացեք ու միանգամից բացեք, ոչ, դրա համար կան նաեւ համապատասխան ընթացք, բայց գրագետ մոտենալ, հա, սա մասին ախոսքը։ Եթե մի կարևոր ցուցիչ է, եթե քրեակատորական հիմնարկում ազատազրկված անձինք 1, աշխատողները 2 շարունակում են չբարձրաձայնել արկա խնդիրների մասին, մտահոգված լինելով, որ կարող են խնդիրներ ունենալ,
նշանակում է իրավիճակը չի փոխվի։ Ջանքեր պետք է գործադրել, որպեսզի ազատազրկված անձինք իրենց խնդիրների մասին քրեակատարական հիմնարկում, սնունդը կլինի, առողջապահությունը կլինի, վերաբերմունքը կլինի եւ այլն խոսեն։ Սա համար պետք է ամեն ջանք գործադրել եւ օրինակ ցույց տալ, չխուսափել։ Սա կոնկրետ քայլեր է, որը գիտեք մտնոլորտի էական փոփոխություն կբերի, վստահություն կբերի, ինչպես որ նշեցի հեղափոխության օրինակ, չէ՞, որ պետք է ուրեմն իրավիճակը բոլոր մոտեցումներ բոլորին այլ են, հա։ Սա պետք չի, գումար պետք չի սրանց համար, սա պետք չի ծախսեր, այստեղ պետք է ուղղակի կամ ես առաջարկություն ա, եւ սա նաեւ վերջնական չի, բայց կարան քննարկեն վերջնական, բայց որ պետք է փակ հաստատությունը միայն փակ լինի ազատ տեղաշարժի տեսակետից, մնացած հարցերով բաց լինի արտաքին աշխարհի հետ կապի առումով, կարծիքների արտահայտման առումով, իրավիճակի լուսաբանման առումով, իհարկե ռեժիմային բոլոր այն անվտանգության բոլոր նկատառումները հաշվի առնելով, սա պետք ակնհայտ է, սրա համար ծախսեր պետք չեն լրացուցիչ։ Եթե լինի այդքան թափանցիկ եւ հաշվետու կառավարման սկզբունքներին համապատասխան վերաբերում, ձեզ վստահեցնում եմ, ոչ քրեական ենթամշակույթի կամ հակամշակույթի ներկայացրել թույլ կտան, որտեղ դրանք յոչի բռնություն կատարողները կհամարցակվեն, հա, որտեղ իրենց համար գործողության, այդ բռնի գործողությունների տարածքը կնվազի, կապ չունի դա պաշտոնատար անձանց կողմից կլինի, թե քրեական աշխարհ ներկա, դրանք իրենց բռնությունները կատարում են ծածուկ, փակ դիրույթում, ավելի նպաստավոր է բռնության մշակույթի տարածումը։ Սա մասին է խոսքը, սա արմատական կոնցեպտուալ բան փոփոխություն պետք է կատարվի, որ հնարավորի չափով փակ համակարգը, փակությունը, փակ համակարգի փակությունը նվազեցնել, հասնել մինիմումի, երբ որ դա անհրաժեշտ է ենթադրենք հիշող խնդիրներ լուծելու համար, բայց մնացած խնդիրների առումով, իրավիճակի առումով, բացազայման առումով պետք է ամեն ջանք գործադրել, դրանց հրապարակայնությունը, դրանց մատչելիությունը, լրագողների, հասարակական կազմակերպությունների, ես էլ ասում անելիք ունեն պատգամավորները, այո, Ժաննա շատ ճիշտ է ասում, պատգամավորները որպես պարլամենտական վերահսկողության գործառույթ իրականացնել, հաճախակի պետք է այցելեն քրեակատարական հիմնարկներ, հաճախակի բարձաձայնեն, հա, եւ տարբեր թեմատիկ քննարկումներ խնդիրների շուրջը, առանց բժշկական ծառայությունը, գիտեմ, քցերի պայմաններ, լուսավորությունն, տեսակցություններ են, պայմանական վաղաժամկետի, այսինքն շատ-շատ խնդիրներ կան, չէ՞, դրանց մասին սկսել պետք է խոսել։ Եվ դա պետք է նախաձեռնողը պետք է լինի նախարարությունը։ Մենք այնպես չի, որ մենակ քննադատող ենք։ Մենք է քննադատենք, երբ որ չենք տեսնում գործողություններ։ Բայց այդ գործողությունները ասենք բազմից ենք ասել։ Հիմա նորից ենք կրկնում, թե ինչ պետք է անել։ Արեք այդ քայլերը բռնության կիրառման տարածքը կնվազի, մենք ունենանք շատ ավելի բարվոք վիճակ, արժանապատվ, որտեղ ոչ մեկը երաշխիք չունենա, որ քրեակատարական հիմնարկում չի հայտնվելու, հոգեբուժական հաստատություն չի հայտնվելու, ոստիկանության բաժնում չի հայտնվել, այդ ինստիտուտները պետք է համապատասխանեցնել այնպիսի կամ բերել այնպիսի վիճակի, որ մարդու, երբ որ մարդը այնտեղ հայտնվի, ապա նա երաշխավորված լինի, որ նրա արժանապատվությունը չի նսեմացվելու, սանատորիա չենք ուզում, բայց հաստատ որ պետք է արժանապատվության նկատմամբ նրա նվաստացում չլինի, հա, առանձին էլ երբ որ դու գտնում ես հսկողության տակ իրավապահման մի կամուժային, դա արդեն ինքը սահմանափակում ազատության, ինքը հոգեբանական մեծ տրավմա է, լրացուցիչ տրավմաների ենթարկել դա պարզապես դավակի խայտառակություն է, իրապես դա անհամատեղելի է մարդու արժանապատվության հետ։ Դրա համար մենք ասում ենք ջանքերի գործադրեք, տեսնենք այդ ջանքերը, թղթերով միայն ճիշտ դա Սերժ Սարգսյանն էր, մեկ է հրաժարվել ենք դրանից կասես թե։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, ես հիշեցնեմ Մեդիա կենտրոնը տեսակապի միջոցով անցկացրած քննարկում միջադեպ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում համաչափուժի կիրառում թե խոշտանգում թեմայով։ Մեր բանախոսներն էին Ժաննա Ալեքսանյան, լրագրողներ Հանուն Մարթու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ,
Եվ Արթուր Սանքունց, Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Բանաձորի գրասենյակի ղեկավար։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, հուսով ենք իսկապես քննարկումից հետո հնչեցված առաջարկներին կհետևեն որոշակի գործողություններ։